Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է փայերցզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Արցախային ու գազում ճնշումները գմեծնան Աստակ Պեկլարյան։ Ասկերանի, Մարտակերտի ու Ստեփանագերտին քաղաքապետերու դեմ մեկնարկած քերիական վարույթները անընդունելի են։ Քեղամ Ստեփանյան։ Ադրբեջանցիները բղծած են Փերթազորի սողված դատամարտիկներուն նվիրված հուշահամալիրը։ Արևմտյան Հայաստանի և արդյունաբերությունը, Արևմտյան Հայաստանի նահատակները Ջեփրայել Իբլիկչյան, աջակցին Արևմտյան Հայաստանին հեռուստականը։ 25 մայիս տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսահակյանի ելույթը։ Արմեն Հիսահակյանը հիշեցուցած է, որ լրացած է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը, որու կապակցությամբ տեղի ունեցավ ազգային ժողովի Զում հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Մենակ Աբրամյանը ողջունի խոսքի մեջ ներկայացուց Արևմտյան Հայաստանի մարտահրավերները և մեր այսօրվա ռազմավարությունը, արդաքին ներքին քաղաքականությունը, պաշտպանական հարցերը և այն աշխատանքները, որոնք ապագայում պետք է իրականացնել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախաքանելի Հարությունյան Զում հանդիպման ընթացքը կարդաց Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ցեղավորման մասին հռչակագիրը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ մեջ բերած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանի ելույթն հատվածը։ Խոսնակի ելույթը կնարկ դիտիլ YouTube-յան էջը։ Արդեն երրորդ օրն իրավապահները խոզարկությունները կգադային Արցախի Հանրապետության բռնիդեղահանված համայնքապետներու քաղաքապետներու բնակավայրերու մեջ։ Երկու օր առաջ Փակվիկով են փռնազացված ազգային քաղաքապետ Հայկ Շամիրյանի բնակարանի մեջ Արևելյան Հայաստան իրավապահներու կողմէն խոզարկություն կատարվեցավ, այնուհետև զինքը ձերբակալեցին, մեկ օր անց Թաթանի որոշմամբ խափումամիջոց ընտրվեցավ դնային գալանքը։ Երեք իրավապահները ձերբակալած են Մարտակերտի քաղաքապետ Միշա Քյուրջյանին անոր մեղադրանքի առաջադրված, իսկ այսօր խոզարկությունները կատարված Ստեփանակերտի քաղաքապետի բնակարանին մեջ։ Ասկյանի ու Մարտակերտի քաղաքապետները կմեղադրեն պետության խոշոր ֆինանսական վնաս հասցուցելուն համար։ Խոսքը վերաբերել է քաղաքապետներու հսկողության տակ գտնվող մեքենաներով, որոնք ավականին օտարած է և թողած քաղաքապետներու տնօրինության տակ։ Հզվածնշանագությունը կնարկ արդարես թե միթիվին գայքը։ Ասկյանի, Մարտակերտի ու Ստեփանակերտի քաղաքապետների դեմ մեկնարկած քերիական վարույթները անընդունելի են, քանի որ հստակորեն քաղաքական ենթատեքստ ունին։ Գասկաս չկա, որ այս շարքը շարունակվելու է։ Այսօր մասին դիմադետի էջին վրա գրած է Արցախի մարտահրավերներու պաշտպան Կեղամ Ստեփանյան։ Արդյոք պատահական է, որ ատանիմն վարույթները մեկնարկեցին այն բանային ելք, երբ նշված համայնքները ղեկավարները մասնակցեցին քանի մահանդիպումներու։ Ինչքի վերաբերե փաստկահակ ու իրավական հիմունքներուն, ապա այդտեղ լրջագույն հարցեր կձգեն։ Փաստի առաջ կանգնեցնելով տվյալ համայնքներու ղեկավարներուն ու ավականներուն Արևելյան Հայաստանի լիազոր մարմինները ստիպած են անոնց մասնավորեցնել համայնքապատկան մեքենաները, որպեսզի հնարավոր լինի պետական հաշվառում իրականացնել։ Հասարակական օրինակն է, թե ինչ կլա եւ Արևելյան Հայաստանի իշխանությունները կանտեսեն Արցախի ժողովրդի իրավունքներն ու կարիքները եւ կխուսափեն համակարգային լուծումներին, գրած է ան։ Ադրբեջանցի բլոգեր Քյամրամ Ռազմովարը համացանց աչքի կընկնի հայատեսության հայրու նկատմամբ ծաղրական տեսանյութերով եւ անհանդուրժողականության քարոզով հայ առաջ տեսանյութը հրապարակած, որտեղ կերևի, որ ադրբեջանցիներու կողմեն բղծված է 51-րդ գումարտակին զոհված ազատամարտիկներուն հուշահամալիրը։ Հուշարձանը ներկած է կարմիր ներկով բղծված տարբեր քրություններով կանդված են ներքևին հատվածները։ Եվրոպական խորհրդանի կողմեն 2022-ին ընդունված 2053-րդ Արցախի մշակութային ժառանգության չափսման մասին փանաձևը, որտեղ Եվրոպական խորհրդանը փակվին, բարդավորել ցուցած էր ապահովել հայկական ժառանգության տարածներում մեր ցանկացած միջամտության բացառումը, պահպանել ժառանգության իսկության սկզբունքներից վերականգնման աշխատանքները կատարել բացառապես ածսկզբունքին համաձայն։ Հուշարձանի փոխումը խախտ է նաև ժառանգության մշակութային կարևորության չափանիշը, հաստատված Փուրիայի Ավստրալիայի կոմոս 1999 թվական կանոնադրությամբ։ Եվ հոս պատմական ապացույցների ոչնչացման հետ կապված հարգ է նշել, որ ըստ մշակութային կարևորության չափանիշի ժառանգության պատմական արժեքին պահպանումը կնշանակի, թե ինչպես պահպանված են արժեքին պատմական ապացույցները։ Առաջին համաշխարհային պատերազմին առաջ Օսմանյան գաստության արտաքին և ներքին խոշորդուրի և առին արդյունաբերական արտադրության բանկային գործերի մեջ հայրն ազդեցիկ դիրք գրավեին։ Անոնք իրենց երկի մեջ էին կենտրոնացուցած երկրի տնտեսական կարևոր լծակները՝ հայկական համատությամբ թուրք բուրժուազիան,
հազանցյալ վիճակին մեջ էր եւ ոսման հանդդեսության մեջ նշանակալի դար չեր կազմել։ Երիտասարդական իշխանությունները խիստ մտահոգված են, որ հայրենի տնտեսական եւ նյութական հզորացումը հիմք պիտի դառնա անոնց վաղվաղ քաղաքական հաղթանակներու համար։ Ըստ ճանապարհ իշխանությունների մոտ կուժեղնարան մտայնությունը, որ վաղ թե ուշ երեքվա հպատակ հայադրյանալու է իրենց իշխանությանը, ինչպես ատրած այդ տնտեսության ասպարեզին մեջ։ Հայրենի իրականացված ցեղասպանության կազմակերպիչները քաղաքական նպատակներ հետապնդել են զատ մտադիր են նաև ազատվել հայրենի տնտեսական մրցակցությանը, փոխանցելով ոսմանական գործության մեջ ապրող հայրուն երիտասարդական իշխանությունների տնտեսական ասպարեզին վերացուցին իրենց հզոր մրցակցին, անոնց ինչքերու հարստության հաշվին գրցան հոգալ պատերազմական մեծակում արծախսերը, վճարել երկրի անկախության սպառնացող արտաքին հարելի պարտքերը։ Թեմային ավելի մանրամասն գնանք ցանտոնորես Տեմյա TV-ին գայքը։ Ջեբրայելի Բրեկչյան ծնունդով Գեսարիայն է ապրած է Կոստանդնուպոլսի մեր զբաղված է Կերպաս Եղանին առևտրով հիմնված է Իբլիկչյան վարճատունը։ 1015-ին 18 ապրիլ ձերբակալված է Տիրապետքի տեղափոխվելու ճանապարհին սպանված հայոց ցեղասպանության զոհը։ Հայրենիության Հայաստանի հերոստականը հավատարմնալով իր սկզբունքներուն եւ հրաշալիքը կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոդելներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստականը ինքնակովազդով չի զբաղվել հանրամիջոցով գերարցակում, խորաբես Հայրենիության Հայաստանի պատմության ներկայ ապական վերաբերող քաղաքական փաստաթղթերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերանող լուրեր։ Մեկ թափանցիկ եւ հասանե գերբով կներգրավեցնեք նաեւ Հայրենիության Հայաստանի Հանրապետության նախագահ 5 կառավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստականին հնարավորություն են ավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։